Աղոթքից դուրս եկանք ուրեմն։ Ուրեմն իրանց գյուղը դարձել էր մի լիճ, լիճ էր տենց, փոքր ծովակ, հա, տենց։ Ուրեմն ձկները սենց, հիշում եմ, մի 10-15 տարվա պատմություն եմ ասում։ Ուրեմն ձկները սենց գլուխները բարձրացրել էին վերև, խոսում էին հայերեն լեզվով։ Գիտեք ինչ էին ասում։ Ասում էին՝ բռնեք մեզի։ Այդ ջրից գլուխները սենց հանել էին, խոսում էին, ասում են՝ բռնեք մեզի։ Վերջը, տենց վերջացավ, այդ տեղի հովվի հետ խոսացինք։ Ասի՝ ախպերս, ձեր գյուղում գիտես ինչքան հավատացյալներ կան։ Ասեց, բայց դե քիչ էին, ասեց, չէ, էսքան են, ասեց, շատ կան։ Ուղղակի բռնողները ոնց որ չեն աշխատում։ Ասեց, ինչ ա եղել, եղբայր, ասեց, Տերը սենց բան ա ցույց տվել։ Ձկները գլուխները ջրից հանել էին դուրս, ասում են՝ բռնեք մեզի։ Ժորժ ջան, այսօր ինչքան ձկներ կան, գիտեք, ինչքան հոգիներ կան, որ պետք է ապաշխարեն։ Դրանք կապաշխարեն այն ժամանակ, երբ որ մենք ապաշխարենք ճիշտ Աստծո խոսքով։ Համաձայն չեք։ Այդպես է Աստծո խոսքն։